Երկու առերեսում է տեղի ունեցել, նախորդ առերեսման, կարելի ասել, շարունակությունը, լրացուցիչ առերեսում եւ Իրանի Իսլամական Հանրապետության երկու եղբայրների հետ առերեսումներ է տեղի ունեցել։ Որևէ կերպ չզարմացրեցին մեզ վարույթ իրականացնող մարմնի ներկայացուցիչները։ Նախորդ առերեսման ապօրինությունները շարունակվում են այսօր, ավելի նոր ուժով, ավելի նոր, հա, այսպես энտուզիազմով, որովհետև ըստ էության կրկին անգամ մենք ականատես եղանք, թե ինչպես է սահմանափակվում պարոն Ծառուկյանի արդյունավետ պաշտպանության իրավունքը։ Մի քիչ ավելի տենց զավեշտալի բան ասեմ, մենք միջանցքում նկատեցինք, որ եղբայրները ճամպրուկներով էին եկել ու կարծում եմ, որ պետքա մեկնեին Հայաստանի Հանրապետությունից ու դրանով պայմանավորված վարույթ իրականացնող մարմինը երևակայի, հա, ես կարող եմ այդտեղ ողջամիտ եզրահանգման գամ, որ ջանք չէին խնայում հապշտապ ավարտել այդ առերեսումները, չգիտեմ, դուք կարող եք ստուգել Զվարթնոց օդանավակայանի այդ չվերթների ցուցակի եւ կարծում եմ այնտեղ հաստատ կտեսնենք մի հատ չվերթ, որ այս հենց մոտավոր այս ժամերին էր։ Հետևաբար բոլոր հնարավոր ու անհնար մեթոդներով կրկին անգամ սահմանափակեցին մեր հարցեր տալու իրավունքը, իրենց համար ակնհայտ է, որ ցանկացած պահի մեր տակտիկայով, մեր հավաքած հարցերը, եթե մենք տանք վարույթ իրականացնող մարմինը չի կարող ոչ մի բան անել ու օբյեկտիվ իրականությունը բացահայտվելու է։